Բարև ձեզ, դուք դիտում եք Սիվիլնեթի երեկոյան թողարկումը, ստուդիայում աշխատում է Գանե Խաչատրյանը։ Քաջարանի գյուղապետ Ռաֆիկ Աթանյանը հրաժարական է տվել, ըստ նրա տեղական իշխանություններն իր վրա ճնշում են գործադրել ստիպելով ստորագրել Քաջարանի հողերից 27 հեկտար Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատին հանձնելու համաձայնագիրը։ Գյուղապետը չցանկանալով գնալ նման քայլին նախընտրել է ազատել պաշտոնը։ Ի նշան քաջարանցիների հանդեպ պետական իշխանությունների վերաբերմունքի դեմ բողոքի Ռաֆիկ Աթանյանը հրաժարվել է նաև ՀՀԿ անդամությունից։ Մանրամասներին կարող եք ծանոթանալ վաղը կանաչ լուրերում։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը աննախադեպ չարաշահումները հայտնաբերել կաթնամթերքի շուկայում։ Ուսումնասիրությունների ընթացքում բացահայտվել է, որ մի քանի խոշոր տնտեսվարողներ թույլ են տվել բնույթով աննախադեպ և օրենսդրության խախտման տեսանկյունից լուրջ չարաշահումներ։ Օրինախախտները կենթարկվեն պատասխանատվության։ Այսօր գործարար Սիլվա Համբարձումյանը հայտարարել է, որ Սյունիքի մարզպետ Սուրեն Խաչատրյանը զղջացել է իր արարքի համար և հրապարակավ ներողություն խնդրել իրենից։ Սիլվա Համբարձումյանն առաջիկա խորհրդանական ընտրություններում կդնի իր թեկնածությունն այն տեղամասում, որտեղ կառաջադրվի նաև Սուրիկ Խաչատրյանը։ Հիշեցնենք, որ Արմենիա Մայրոց հյուրանոցում տեղի ունեցած միջադեպի կապակցությամբ հարուցված քրեական գործով վարույթը օրերս կարճվել է։ Ինքը ասում է, որ ես ինձ չզսպտիրապետեցի, բան եւ զղջում եմ։ Այսինքն դա ինձ համարում եմ ներել իրեն, ասեմ ինչ, որովհետև ինքը ասում են, տենց բան չի եղել։ Եվ իրա մարդ պետարանի ամբողջ լրատվական մամուլը ասում է, չի եղել։ Հիմա ես ուրախ եմ, որ եղել է եւ ինքն է զղջացել։ Եթե ինքը նորից պնդեց, որ ինքը չի ներել եւ ինքը չի զղջացել, մենք ունենք ժամանակ վերադասեն բողոքարկել։ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի ընդունած թիվ 306 բանաձևը լուրջ չէ, ասված է Թուրքիա արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ։ Նախարարության կարծիքով որոշումն անհիմն է, քանի որ Թուրքիայում գոյություն չունի կրոնական կամ ազգային խտրականություն։ Թուրքիայի արտաքին գերատեսչությունն ընդգծում է, որ վերջին շրջանում մի շարք քայլեր են ձեռնարկվել փոքրամասնությունների իրավունքների բարելավման ուղղությամբ, մասնավորապես 2011 թվականի օգոստոսին ընդունված օրենքի համաձայն կրոնական փոքրամասնություններին պետք է վերադարձվի 1936 թվականի նագրաված գույքը 306 բանաձևը Թուրքիայում կոչ անում հայկական եւ քրիստոնյա մյուս համայնքներին վերադարձնել նրանց պատկանող եկեղեցիները, վանքերը եւ հուշարձանները։ Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորումը ռազմական ճանապարհով անհնար է, միաժամանակ ներկա ստատուս քվոն անընդունելի է։ Այսպիսի հայտարարություն է արել Ադրբեջանում Միացյալ Նահանգների դեսպան Մեթյու Բրայզան։ Անդրադառնալով Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների հերթական հանդիպմանը, Բրայզան նշել է, որ նախագահների վրա է ընկնում դժվար որոշումներ ներկայացնելու եւ իրենց հասարակություններին համախմբելու բեռը։ Ես հավատում եմ, որ երկու երկրների ղեկավարները կկարողանան պայմանավորվածություններ ձեռք բերել բանակցությունների սեղանին գտնվող առաջարկների հիման վրա, ասել է Բրայզան։ Այսօր տեղի ունեցել ծմահ դատապարտված Մհեր Ենոքյանի առաջին գրքի շնորհանդեսը, միջոցառմանը ներկա է եղել իմ գործընկերը։ Բարի օր, ֆիզիկական ազատության մեջ ապրող մարդկանց։ Իմ հեղինակած, ես զրուցում եմ քեզ հետ մարդ, գրքի շնորհանդեսը տեղի է ունենալու դեկտեմբերի 15-ին ժամը 14-ին Աբովյանի վրա գտնվող Արտբրիջ գրախանութ սրճարանում։ Այսպես է Մհեր Ենոքյանն սկսել իր նամակը, ուղված բոլոր նրանց, ովքեր կցանկանային ներկա գտնվել իր գրքի շնորհանդեսին։ Գրքի հեղինակը, սակայն, շնորհանդեսին չէր կարող մասնակցել, քանի որ դատապարտված է ծմահ։ Գրքի հրատարակումն ու շնորհանդեսը կայացան մի խումբ մտավորականների աջակցությամբ։ Մեհերը դատապարտված է սպանության համար։ Պետք է իմանաք, որ սպանությունը սպանության մեղք իր վրա չի վերցրել, իրական սպանողը, որ այդ վերքը վերցրել է, մեղքը վերցրել իր վրա, արդեն նստել է իր, ինչ են ասում, 15 տարին եւ այսօր ազատության մեջ է։ Այստեղ մի աբսուրդ բան է տեղի ունենում, որ սպանողը, կոնկրետ սպանող ազատության մեջ է, իսկ չսպանողը, որի սպանությունը ապացուցված չէ եւ մի ցուցմունքով ընդամենը ներկայացված, դեռ ծմահ բանտարկյալ է եւ այդպես էլ կարծես թե մնալու է։ Սկզբից ինձ հուզեց այն հանգամանքը, որ Մհերը գտնվելով ծմահ բանտարկության մեջ ստեղծագործում է անազատության մեջ, ապրում է որպես ազատ մարդ,
aktif ve hasarlıkan kendini masnakçı ve ayı ban hasarlıyan nüfusuna karıgatçıyla ir aktif uçan az gayin jögum harcdenle ve harcdenle ait harcı lütmanı. Միջոցառմանը ներկա էին նաև մհերի ծնողները, ովքեր այսքան տարի պայքարում են իրենց տղայի ազատության համար։ Մարդկանց, որոնք կան, գոյություն ունեն, այ իրանց ու նպատ, բայց ոչ մեր արտադատության նախարարության ներկայացուցիչներից։ Իսկ այս մարդկանցից շատ են։ Կան էլի մարդ կա։ Մենք դեռ մեր հույսը չենք կորցրել եւ այդ հույսը փոխանցում ենք մեր տղային, իսկ ինքը կամքով այնքան ուժեղ է, որ անպայման կհասնենք հաղթանակի։ Մհերի մայրն ընթերցեց նաև այն նամակը, որում տղան փոխանցել էր իր շնորհակալական խոսքն ու ապրումները։ Երբ այս տողերը կարդացվեն, իմանալով, որ դուք լսում եք, ես ինձ ազատ կզգամ ձեր կողքին։ Բանտի կիսամութ ու փոքր խցում նստած, մտքով ու հոգով կհայտնվեմ լուսավոր մանկությանս վարդագույն քաղաքում։ Աբովյանով կզբոսնեմ Երևակայացս արվեստի կամուրջը ինձ կբերի ձեզ մոտ։ Կողքից ուշադիր կնայեմ, հետո մեկ առ մեկ կմոտենամ յուրաքանչյուրիդ, կզրուցենք, կփորձենք հուզմունքս թաքցնել։ Ուրախանում եմ ձեր ներկայությամբ եւ ուշադրությամբ։ Մհերը բանտում պատմվածքներից բացի գրում է նաեւ ռադիովանի բլոգի համար, լսելի դարձնելով իր ձայնը, փորձելով անազատությունից անգամ ինչ-որ բան փոխել դեպի լավը։ Այս գրքի վաճառքից ստացված հասույթը հեղինակի ցանկությամբ պետք է տրամադրվի քաղցկեղով հիվանդ երկու փոքրիկ երեխայի բուժմանը։ Տաթևիկ Ղազարյան, Աննա Փափազյան, Սիվիլնետ։ Բժիշկներն արգելել են ծանրամարտի աշխարհի չեմպիոն Նազիկ Ավդալյանին 1-2 տարի ծանրություն բարձրացնել։ Նա 2-3 տարի չի կարողանա մասնակցել մրցումների։ Այդ մասին լրագրողների հետ հանդիպմանն ասել է Հայաստանի ծանրամարտի ֆեդերացիայի նախագահ Սամվել Խաչատրյանը։ Հայաստանի ծանրամարտի ֆեդերացիան առաջարկել է Նազիկ Ավդալյանին զբաղվել մարզչական աշխատանքով։ Եվ վերջում, աշտարակում ամանորին ընդառաջ բացվել է Սուրբ Ծննդյան տոնավաճառ։ Գեղեցիկ զարդարված տնակներում այցելուները կարող են ձեռք բերել ձեռագործ աշխատանքներ, խմիչք, քաղցրավենիք եւ այլն։ Ցանկացողները տոնական փոքրիկ քաղաք կարող են այցելել մինչեւ դեկտեմբերի 25-ը։ Այսքանն ենք առանձնացրել երեկոյան թողարկման համար մեր աշխատանքներին, հետևեք նաեւ վաղ ցտեսություն։